Սևծովում այսօր մեկնարկում են Sea Breeze 2021 զորավարժությունները։ Մինչ զորավարժությունների մեկնարկը Ուկրաինայում ԱՄՆ-ի դեսպանությունը հայտնել էր, որ դրանց 5000 զինծառայողներ են մասնակցելու 32 նավ և 4 տասնյակ ինքնաթիռներ։ Ամերիկայից, Եվրոպայից, Ասիայից, Աֆրիկայից ավելի քան 3 տասնյակ երկրների մասնակցությամբ զորավարժությունների սցենարով ծովում, օդում և ցամաքում ուժերի համատեղումն է։ Իրականացվելու են փոխգործակցության տարբեր վարժություններ, այդ թվում պայմանական հակարակորդի նավերի, հակաօդային պաշտպանության համակարգերի չեզոքացում, ռազմամթերքի պահեսների ոչնչացում։ Մշակվում են ճգնաժամային իրավիճակներում հումանիտար օգնություն ցուցաբերելու, բնական աղետների կամ տեխնացին պատահարների, վթարների հետևանքները վերացնելու համատեղ գործողություններ։ Զորավարժություններում ներգրաված են ԱՄՆ-ի ռազմածովային ուժերի ռոս հածանավը, որը շաբաթօրը խարիսխաձգել Օդեսայի նավահանգստում։ Ամերիկյան ռազմանավի վրա Թոմահակ թևավոր հրթիռներ արձակող 90 կայան կա, անձնակազմի քանակը գերազանցում է 300-ը։ Մինչ զորավարժությունների մեկնարկը Ուկրաինայում ԱՄՆ-ի դեսպանությունը հայտնել էր, որ դրանց 5000 զինծառայողներ են մասնակցելու 32 նավ և 4 տասնյակ ինքնաթիռներ։ Ամերիկյան հածանավի Օդեսա հասնելու նույն օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, թե ռուսական ուժերը հետևում են դրա գործողություններին։ Նյութի աղբյուր Ազատություն AM։ Ռուսաստանի ջրային սահմանների մոտ իրավիճակը կտրուկ սրվել է, Լոնդոնը Սևծով է ուղարկում ևս 1 ռազմանավ։ Վերջին 72 ժամվա ընթացքում Ռուսաստանի ջրային սահմանների մոտ իրավիճակը կտրուկ սրվել է։ Բացի Ղրիմի ափերի մոտ գտնվող Միացյալ Նահանգների, Նիդերլանդների և Մեծ Բրիտանիայի առկա ռազմանավերից, Լոնդոնը որոշել է ավելի սրել իրավիճակը և անսպասելիորեն ուղարկում է իր Տրենտ ռազմանավը Սևծով, ինչը ըստ տեղեկությունների պետք է ապահովի հրթիռային ականակիրի անվտանգությունը, հաղորդում է Ավիապրոն։ Այս պահին հայտնի է, որ բրիտանական Տրենտ ռազմանավը արդեն մտել է Սևծով։ Այս գործողություններին անմիջապես հետևել են Ռուսաստանի Սևծովյան նավատորմի հետևողական քայլերը։ Բրիտանական նավի ընթացքը դեռևս մնում է անհայտ, սակայն բավական ուշագրավ է այն փաստը, որ ռազմանավը ուղարկվել է Սևծով Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնի հայտարարությունից հետո, որ Ղրիմի ափերին չեն բացառվում նոր միջադեպեր։ Ինչ վերաբերվում է բրիտանական ականակիր կործանիչի պաշտպանությանը, դա քիչ հավանական է, քանի որ ռազմանավ Տրենտը փաստացի սպառազինություն չունի։ Ամենալուրջ զենքը դա 30 մմ տրամաչափի թնդանոթն է, որի հնարավորությունները շատ սահմանափակ են։ Նյութի աղբյուր Slim AM։ Սամվել Բաբայանի հայտարարությունը։ Եվ վերջին պատերազմը և իրադարձությունների հետագա զարգացումը ցույց տվեցին, թե որքանով է Ռուսաստանը հետաքրքրված տարածաշրջանով և համապատասխանաբար Հայաստանում իշխանության մեջ գտնվող իր մարդկանցով։ Կոնկրետ մարդկանց վրա խաղադրույք անելն ու նրանց առաջ տանելը բոլոր գերտերությունների համար ընդունված գործընթաց է։ Նրանք սովորաբար ընտրում և աջակցում են այն հավանական առաջնորդներին, ովքեր վայելում են բնակչության մեծ մասի վստահություն ու դրական վերաբերմունքը։ Ռուսաստանի պարագայում այս կանոնը չգործեց, քանի որ բացի հատուկ ծառայություններից ու տարածաշրջանային պատասխանատուներից, այստեղ ակտիվորեն աշխատում են նաև մասնավոր խմբեր, որոնք հետապնդում են իրենց սեփական շահերը։ Ռուսական պետական շահի հետ ոչ մի առնչություն չունեցող։ Արցախյան ընտրություններից առաջ ինձ դիմել է հենց այդ 5-րդ շարասյունը, որպեսզի աջակցեմ ու առաջ մղեմ նրանց թեկնածու Վիտալի Բալասանյանին։ Վերջինս բավականին ենթարկվող ու կառավարելի անձնավորություն է, ինչն էլ վկայում է, որ նա կդառնա հարմար տեղական կամակատար և կիրագործի Արցախը Հայաստանից տարանջատելու ծրագիրը։ Միակ խնդիրը նրա ցածր վարկանիշն էր բնակչության մոտ։ Այդ ժամանակ նման առաջարկով ինձ մոտեցել էր Գառնիկ Իսագուլյանը, ով արդեն երկար ժամանակ աշխատում է 5-րդ Շարասյան համար, միևնույն ժամանակ սպասարկում տարբեր շրջանակների, այդ թվում նաև Քոչարյանասերժական շահերը։ Ես կտրականապես հրաժարվեցի դառնալ հակահայկական այդ ծրագրի մասնակիցը և գերադասեցի իմ հայրենիքի շահը խոստացված անձնական օգուտներից։ Համագործակցության մերժում ստանալով Իսագուլյանը անցավ սպառնալիքների։ Ինձ տեղեկացրին, որ իմ դեմ լրատվամիջոցներով կեղտոտ արշավ են սկսելու, ինչպես նաև զրկելու են Ռուսաստան մութ գործելու իրավունքից։ Չնայած այն հանգամանքին, որ ես գիտեի, թե ում հետ գործունեմ, այնուամենայնիվ ենթադրում էի, որ սպառնալիքներից այն կողմ նրանք չեն ասնի, բայց ինտրիգներով և ռուսներին ուղղված կեղծ զեկուցագրերով առայն, որ ինձ վրա անդրաժեշտ է ճնշում գործադրել, նրանց հաջողվեց կորզել այդ արգելքը։ Այնուամենայնիվ ես չեմ զղջացել իմ որոշման համար, նույնիսկ նման գին վճարելով,
Ես բազմիցս ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, որ ընդունում եմ քաղաքական ու պետական գործչի միայն մեկ հայամետ դիրքորոշում եւ այլ վարկագից ինձ համար անընդունելի է։ Այո, ես միշտ ընդգծել եմ, որ մեր երկրի աշխարհագրական դիրքերից ելնելով մենք կոչված ենք Ռուսաստանի հետ գործընկերության, բայց այդ գործընկերությունը պետք է իսկապես լինի հավասարազոր։ Ես միշտ բաց եմ արտահայտվել եւ եթե քննադատել եմ Ռուսաստանին, ապա Միացյալ Հայրենիքի սողված սխալ գործողությունների եւ որոշումների պատճառով։ Եվ եթե ես միշտ պատրաստ եմ Ռուսաստանի Դաշնության պաշտոնական ներկայացուցիչների հետ երկխոսության ու համագործակցության, ապա 5-րդ շարասյունների հետ խոսելու բան չունեմ։ Վերջերս տեղ ունեցած Հայաստանի խորհրդանական ընտրություններին այդ խմբերը կրկին ակտիվացել են։ Ավելին, այսօր նրանք բաժանվել են բազմաթիվ ճյուղերի եւ նրանցից յուրաքանչյուրը ձգտում է առաջինն ապացուցել իր ռուսամետ կողմնորոշումը, չխորշելով անգամ հայ ժողովրդի եւ պետության շահերը ոտնահարելուց։ Իհարկե, կարող եմ այդ բազմիցս վերավաճառված խմբերին խորհուրդ տալ դադարեցնել իրենց անձնական շահերը Ռուսաստանի պետական շահ ներկայացնելուց, բայց հասկանում եմ, որ դա ժամանակի անիմաստ կորուստ է։ Ուստի դիմում եմ իմ հայրենակիցներին եւ կոչ անում սթափ վերլուծել ցանկացած տեղեկատվություն, չհավատալ լրատվամիջոցների կեղծիքներին ու շահարկումների այն պատկերին, որը մատուցվում է 5-րդ Շարասյան կողմից։ Մենք ունենք միայն մեկ ելք, եւ այն հայտնի է։ Մեզ անդրաժեշտ է հզոր բանակ, եւ այն մեզ պետք է ոչ թե պատերազմելու, այլ մեր պայմաններով խաղաղություն պարտադրելու համար։ Վերջերս Ալիևը հայտարարել է իր բանակի եւ ռազմական բյուջեի չափի ավելացման մասին։ Սա նշանակում է, որ նա ցանկանում է մի մաս փոկել նաև Հայաստանից։ Հետևաբար, մենք պետք է շտապենք, ոչ ոք դրսից չի գա հայ ժողովրդին արտաքին թշնամուց փրկելու համար։ Մենք ինքներս պետք է դա անենք։ Սա է Հայաստանի գերակա պետական շահը, իսկ բոլոր նրանք, ովքեր աշխատել են հայերի պարատման եւ մեր երկիրը թուլացնելու նպատակին, վերջապես պարտավոր են սթափել գոնե հիմա, երբ մենք կանգնած ենք գոյության սպառնալիքի առջև։ Նյութի աղբյուր, առաջին AM Քոչարյանները սահմանադրական դատարան կդիմեն։ Սահմանադրական դատարան էլ կդիմի Վենետիկի հանձնաժողով։ Պարզելու հայաստանցու իր երկրում ընտրելու եւ ընտրվելու իրավունքի սահմանադրականությունը։ Չէ՞ որ Հայաստանն իշխելու մենաշնորը 25 տարի Ղարաբաղցիներին է եղել։ Հետո կդիմեն միջազգային դատարան, ու անկախ այդ մարմինների պատասխաններից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրելու եւ ընտրվելու իրավունքներին վերաբերող օրենքները հակասահմանադրական կճանաչեն։ Սահմանադրության մեջ առաջացած այդ բացը կլրացնեն նոր դրույթներով։ Հայաստանում ընտրելու եւ ընտրվելու իշխանություն կազմելու մենաշնորը Ղարաբաղցիներին է, որովհետեւ նրանք մեր եղբայրներն են եւ հայաստանցիները պետք է նրանց թույլ տան շարունակել թալանել երկիրը, սպանել քաղաքացիներին, կեղծել ոչ հեռու անցյալի պատմությունը, խուսափել քրեական պատասխանատվությունից եւ այլն։ Ով որ դեմ կլինի սահմանադրական դատարանի այս դրույթներին, կհամարվի հայրենիքի դավաճան ու կպատժվի օրենքի ամբողջ խստությամբ։ Չափազանցություն է երևի, բայց եթե հրոններից կազմված այս սահմանադրական դատարանը չլուծարվի, չեմ կասկածում, որ շուտով Քոչարյանի շահերը պաշտպանելու համար սահմանադրական դատարանի ընդունած վճիռների պատճառով երկիրը կկանգնի կործանման շեմին։ Դավիթ Ղամբարյան